Մարտի 8-ին վետերանների Լոռու մարզային և Վանաձորի քաղաքային խորհուրդային այցելել Լոռու մարզպետարանի և Վանաձորի քաղաքապետարանի բաժինների ղեկավարներ։ Այսի նպատակն էր տոնիկապակցությամբ շնորհավորել ու մեծարել վետերան կանանց, նրանց շնորհակալություն հայտնել ոչ միայն իրենց ընտանիքներին ու սերունդներին, այլ նաև հայրենիքին մատուցած ծառայության համար։ Մեր այցը այսօր շատ կարևորում ենք մեր պատերազմի վետերան, մեր պատերազմի մասնակից տիկնանց հետ մեր օրը կիսելով։ Առաջին հերթին մենք պետք է սկսենք մեր մայրերից, այն մայրերից, որոնք մեր ամբողջ պատմության ընթացքում ունեցել են իրենց ավանդն ու դերը։ Մարդիկ են, որոնք այն ծանր տարիներին, որոնք պատերազմական իրավիճակում կարողացել են թիկունքում ապահովել իրենց երեխաների, այսինքն այս առումով նաև ազգի անվտանգությունը։ Դուք դեռ շատ բան եք մեզ համար անելու, մենք շատ բան ենք ձեզնից սովորելու։ Ես ուզում եմ համայնքի ղեկավարի Պարնաստանի անունից շնորհավորել, հավաստիացնել, որ ձեր գործը մեզ համար անմահ է լինելու և մենք փորձելու ենք անել ամեն ինչ, որպեսզի շարունակենք ձեր հավերժի աշխատանք, հավերժի գործը։ Կրկին անգամ ուզում եմ շնորհավորել ձեզ, ձեզ ցանկանալ քաջ առողջություն և երկար-երկար տարիների կյանք։ Հյուրերը եկել էին նվերներով դրամական Պարսկև մարզի ղեկավարի կողմից, ծաղիկներ ու բացիկներ քաղաքապետարանի ու մյուս հյուրերի։ Պարքի սրահում պատերազմի, զինուժի, աշխատանքի վետերաններ էին, ովքեր իրենց ապրած կյանքի փորձով դեռ երկար ժամանակ կարող են աջակից ու խորհրդատու լինել աջող սերնդին։ Ի դեպ, նրանց այցելության էին եկել նաև դպրոցականներ, փոխայցելություններն այս աշակերտների հետ ավանդական են դարձել։ Իրենց հանդեպ ցուցաբերած ուշադրության ու գնահատանքի համար վետերան կանայք գոհունակություն հայտնեցին, երիտասարդներին էլ հղեցին իրենց օրհնանքը։ Ուրախ ենք, որ դուք էլ եք շնորհավորում, ձեզանով էլ ենք ուրախանում։ Բոլորին հաջողություն, առողջություն ջահելներին։ Հերմինե Յավրյան, Գոհար Մովսիսյան, Մհերթադևոսյան, Մոլորակ։